իրավաբանությունն ասում է պետք է այս հիմքերը լինի, որ այս գործողություններն անենք, բռնենք, ձերբակալենք եւ այլ եւ այլն։ Իրավաբանությունը դա ասում։ Եթե չկան այդ հիմքերը, մենք էլ արդեն 9 ամիս նստած ենք։ Հետո մի 6 ամիս էլ անցավ, ասեցինք, վայ, փաստորեն չկար այս հիմքերը, հանեցինք։ Անցած նիստին ես ասում եմ, տվեք իմ կյանքի ժամանակը, ինչի խլեցիք իմ կյանքի ժամանակը, ես կարող էի դա ի շահ իմ ազգի ավելի լավ օգտագործեի։ Այն տերը, չարիքի տերը, այս զակազչիկ ասեմ, պատվիրատու ասեմ, այսքան մարդկանց, այս մեղադրողներին, քննիչներին, օպերներին գցել է մի բանի մեջ, այս մարդիկ չեն կարողանում դրանից դուրս գալ։ Հիմա իսկապես հինգշաբթվա խորհուրդը իսկապես անհրաժեշտ է, որ ամեն ինչ դնել մի կողմ, եթե քրիստոնյա ենք, հավատացյալ ենք, դնենք մի կողմ, իսկապես այս էջը ճիշտ ձևով փակենք։ Դա օգուտ է բոլորին, եւ մեր ազգին, մեր հայրենիքին, ձեզ, բոլորիս, բոլորիս ժառանգներին։ Հավատացեք, դա արդար պետք է մի անգամ արդարության բանով գնանք եւ ուղղվի այս ժողովրդի, այս ազգի մեջքը։ Վաղը մյուս օրը ընտրություն ա, 2 ամիս, 3 ամիս հետո այդ ընտրությունն եղած ու չարիքը վերացած։ Այս գործն էլ ինքնինքյան վերանալու է, բայց մենք նայելու ենք իրար աչքերին։ Մենք ապրելու ենք, մեր զավակները իրար հետ շփվելու են։